Հեռուստաընկերություններ, ռադիոընկերություններ, առցանց լրատվամիջոցներ, տպագիր մամուլ և լրատվական գործակալություններ, բոլորը հավաքվել են մեկ հարկի տակ մասնակցելու Հայաստանի մանուկներ հիմնադրամի մրցանակաբաշխությանը։ Մրցույթն այս անգամ կրում էր ներառականությունը Հայաստանում խորագիրը։ Հայաստանի 17 լրագրող և լրատվամիջոց արժանացավ հիմնադրամի ամենամյա մրցանակներին։ Ներառականության թեմայով Հայաստանի մանուկների հիմնադրամի կողմից 2017 թվականին ԶԼՄ-ների համար անցկացված սեմինարից հետո հայտարարված մրցույթում ուսումնասիրվել են 2017-ի հուլիսի 1-ից դեկտեմբերի 15-ը հայաստանյան լրատվամիջոցներում տեղ գտած նյութերը։ Արդյունքում ժյուրիի կողմից ընտրվել են տարբեր անվանակարգերի հաղթողներ։ Մրցանակների արժանացան նաև Հայաստանի մանուկներ հիմնադրամի 2017 թվականի ամբողջ ընթացքում ամենահաճախ անդրադարձած լրատվամիջոցները, ամենաբազմազան հրապարակումներով հիմնադրամին անդրադարձած լրագրողները։ Գործում ենք ամբողջ Հայաստանի լրատվական դաշտի հետ, Հայաստանն ինքնին փոքր է, լրատվությունը պարզ է, որ միշտ մեկը մյուսին խաչվում է և գործ ունենալով միայն երևանյան լրատվամիջոցների հետ, դա նորից բերում է իզոլացման։ Մենք ուզում ենք, որ մարզերի լրատվամիջոցները ևս անընդհատ Հայաստանի ամբողջ շրջափուլին ներկա ու մասնակից լինեն ու իրենց աշխատանքը գնահատված կան անընդհատ։ Մեզ համար շատ կարևոր է, որ մարզային հեռուստաընկերությունները իրենց վրա աշխատում են, անընդհատ նոր հետաքրքիր նյութեր են բերում ու դիտարկումներից արդյունքում կարող եմ վստահորեն ասել, որ հրապարակումները շատ ավելի խորքային ու հետաքրքիր են լինում մարզային լրատվամիջոցների մոտ, քան երևանյան։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը համագործակցում է լրագրողների և լրատվամիջոցների հետ համատեղ աշխատանք դնելով մասնագիտական բարձր մակարդակի վրա, ասում է Հայաստանի մանուկներ հիմնադրամի գործադիր տնօրենի պաշտոնակատար Ինեսա Գրիգորյանը, ու այս համատեքստում կարևորում հատկապես մարզային հեռուստաընկերություններին, քանի որ հիմնադրամը դեմքով դեպի գյուղական համայնքներն է աշխատում։ Եվ շատ հաճելի է, որ գործ ենք ունենում պատրաստված, բանիմաց մասնագետների հետ, ովքեր շատ նվիրված են անում իրենց աշխատանքը և նաև չեն մոռանում մեր մասին, փորձում են ավելի օբյեկտիվորեն և ավելի այսպես ճիշտ ձևով լուսաբանել այն, ինչ որ անում է հիմնադրամը և հատկապես այս ներառականությունը թեմայի շուրջա։ Ֆորտունան իր աշխատանքով շատ օգնեց ԿՕԱՖ-ին և մենք շնորհակալ ենք, որ յուրաքանչյուր առիթի միջոցառման, այսպես մեր համար կարևոր իրադարձության ժամանակ մեր կողքին եք և այո, հավասարությունը մեզ համարել է շատ կարևոր և շատ ուրախ ենք, որ կիսում եք նույն արժեքները, ինչ որ հիմնադրամն է կիսում և նպաստում եք մեր երիտասարդների, երեխաների այսպես համապարփակ զարգացմանը, որը որ մեզ համարել է շատ կարևոր։ Հայաստանի մանուկներ հիմնադրամը սահմանել էր նաև հատուկ մրցանակներ 2017 թվականի ընթացքում ցուցաբերած հետաքրքրության, վերաբերմունքի, համագործակցության և հաստատած բարեկամության համար։ Այս անվանակարգում մարզային միակ ներկայացուցիչը Ֆորտունա Լորու մարզային հեռուստաընկերություններ, հատուկ մրցանակ տրվեց հեռուստաընկերության լրագրող Անահիտ Կարապետյանին։ Շատ ավելի լուսավոր, շատ ավելի ներկայանալի, շատ ավելի հետաքրքիր և հենց նրանց շնորհիվ է ամեն տարի և ամեն անգամ նրանք տարբեր են, որ մենք մեզ լիարժեք ենք զգում որպես կազմակերպություն, որը կարող է Հայաստանում իսկապես ճիշտ ներկայացված լինել։ Անահիտ Կարապետյան, Ֆորտունա հեռուստաընկերություն։ Նա մեր դեսպանն է, ովքեր միշտ լինում է Անահիտը ԿՕԱՖ-ի մասին է պատմում։ Այսպիսով Հայաստանի մանուկներ հիմնադրամը ևս մեկ անգամ իր գոհունակությունն ու երախտիքը հայտնեց իր գործընկերներին, իսկ հաղթողներին ճանապարհեց հավաստագրերով ու նվերներով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Երևան։